Գյուղատնտեսական աշխատանքների սեզոնն սկսվել է կոմբայների առնդյունը, սակայն դաշտերում քիչ է գյուղացին մի բահ է ձեռք նարելու տնամերձն է փորում։ Շատերն ասում են, թե այս տարի դաշտ չեն գնա, բանկերում ունեցած պարտքերից դեռ գլիք չեն անում։ Անցած տարվա ծախսն ու եկամուտն են հաշվում ու եզրակացություն անում։ Մեկ է, եթե անգամ հողը բերք տա, այն դժվար կլինի իրացնել։ Մի հեկտար եմ մշակել, բայց դե ձմերուկը չծախվա։ Մշակելու եք նախատեսում։ Չէ, չեն կարողանում մշակենք, որտեվ ֆինանսապես ոչ կարողանում ես վարկ վերցնել, այսինքն չես իմանում, վարկը կարող ես հագել, թե չես կարող։ Հիմնական դա է։ Օրինակ, այնա, ասենք, հեսա գարնանային աշխատանքները սկսել են, չէ՞, սալարկի գինը հասել է ես իմիջ։ Ինչ կոնտրոլ կա, որ կոնկրետ այդ սալարկեն բերվում, ասենք, 1000 դրամ, հա, թող լինի 1200 դրամ վաճարկի գինը, բայց միանգամից ոչ թե 3000 դրամ, 4000 դրամ կամ 5000 դրամ։ Կոտայքի մարզի Ողջաբերդ գյուղը հայտնի է կերասի այգիներով, ինչպես գյուղացիներն են ասում, կերասի արտադրության մոնոպոլիա ունեն, բայց գին սահմանելու եւ իրացնելու մոնոպոլիան ուրիշների ձեռքում է։ Այսօր գյուղացու թիվ 1 խնդիրը ոչ թե արտադրելն, այլ իրացնելն է։ Համոզված են, թե աշխատող գյուղացին անսահմանափակ քանակությամբ բերք կարող է ունենալ։ Հոկտեմբերյան են մեր մոտի գալացողները, ովքեր ֆուրերով են տանում, շատ անգամ կողքից չեն թողում, որ մարդ գա, մնում է մոնոպոլիա, ինչ գին ուզում են, այս ինֆլացիայի պայմաններում 3 տարի առաջ կերասը ավելի թանկ էր, էժան անցած տարի ընդհանրապես էժան էր։ Դա ինչի հաշվին էր, որ իրանք այդ գյուղը չթողեցին ուրիշ մարդ աշխատի, կոնկուրենցիա չկար, ինչ գին ուզում են մնում են, ու ամեն օր այդ մոնոպոլիա խոշորանում է, դառնում է մի քանի մարդու ձեռը, որոնք կամայական ուզեն կտանեն, կուզեն չեն տալի, կուզեն այս գինը կլնի, իրանք են որոշում, այսօր գյուղացը ձեռը բան չկա։ Էջմիածնի տարածաշրջանի Արտամետ գյուղը հիմնականում մասնագիտացած է վաղահաս կարտոֆիլի արտադրությամբ։ Տարեկան արտադրում են 4-5000 տոննա կարտոֆիլ, սակայն ամեն տարի, մանավանդ եթե բնությունը բարեհաճ է գտնվում և նորմալ բերք են ստանում, կանգնում են իրացման կնճռոտ խնդրի առաջ։ Իրացման շուկա չկա, եղածի դեպքում էլ գին առաջադրողը երբեք գյուղացին չէ։ Արտամետի գյուղապետ Զավեն Միրզախանյանը գյուղացիական խոշոր տնտեսություն ունի։ Գյուղապետը մտավախություն ունի, թե այս տարի ևս արտամետի հողատերերը, այդ թվում ինքը, բերքը գոնե ինքնարժեքին համապատասխան գնով իրացնելու խնդիրներ կունենան։ Հա, այսօր չգիտեմ ինչ ծրագիր կամ ծրագիր չի, պատահմամբ չգիտեմ ինչ է կատարվել, տանում են Պարսկաստան կարտոֆիլը, շատ լավ է, գոնե պահեսները դատարկվեց, բայց ինչ գնով 50 դրամ։ Թող մի հատ հաշվեն, տեսնենք ինքնարժեքը փակում այդ կարտոֆիլի։ Օրինակ է բերում, 2 տարի առաջ Արտամետում 100-ից 120,000 հեկտար հողատարածք սպաղեցվել է պոմիդորի արտադրության համար, անցած տարի սակայն մշակվել է 10 հեկտար, ավելի քան 10 անգամ նվազել է պոմիդորի արտադրությունը։ Պաճառը, պաճառը, որ պոմիդորը չիրացվեց, գործարանները չընդունեցին։ Պետությունը նոր ռազմավարություն է սկսել, ակտիվ քննարկումներ են անում խոշոր կոոպերացիաներ ստեղծելու, հողերը խոշորացնելու ուղղությամբ, բայց Արտամետի գյուղապետ Զավեն Միրզախանյանի կարծիքով դա էլ խնդիրը չի լուծի։ Պատկերացրեք, ասենք կոնկրետ, ասենք ես իմ հորեղբոր տղաների հետ մշակում եմ մոտ 30 հեկտար, դա բավական մեծ թիվ է, 1200-1300 տոննա կարտոֆիլ ենք արտադրում, ու ստիված մասնակցել ենք Պաշտպանության նախարարության մրցույթին, 52 դրամով շահել ենք մրցույթը, տրանսպորտը մեր վրա, այսինքն մեզ 40 դրամ էլ չի մնացել, դե հիմա հարց կտակ, չէ, դե ձեռք չեր տալիս չմասնակցեիք, բայց ինչ անենք բերք, արտադրում ենք, կնգնում ենք կրակը։